Իրավական շաբաթ։ Չնչին նահանջ մեծ խնդիր, ինչ է ցույց տալիս կոռուպցիայի ընկալման 2015 թվականի համաթիվը ու որոնք են իրավիճակից դուրս գալու եղանակները։ Ինչպես է խախտվում անձնական տվյալների պաշտպանության իրավունքը, հրապարակվել է անձնական տվյալների պաշտպանության գործակալության զեկույցը։ Transparency International միջազգային հակակոռուպցիոն կազմակերպությունը հրապարակեց կոռուպցիայի ընկալման 2015 թվականի համաթիվը։ Ըստ այդ ցուցանիշի Հայաստանը զբաղեցնում է 95-րդ հորիզոնականը, մինչդեռ նախորդ տարի մեր երկիրը գտնվում էր 94-րդ հորիզոնականում։ 2015 թվականին համաթվով Հայաստանի գնահատականը 35 է, 2014 թվականին 37։ Ինչ է այս ամենը նշանակում եւ ինչպես անել, որպեսզի մեր երկրում կոռուպցիան նվազի։ Մանրամասները Գևորգ Թոսունյանի ռեպորտաժում։ Մալի, Մեքսիկա, Ֆիլիպիններ ու նույն հորիզոնականում Հայաստան Transparency International-ի վերջին համաթվով մեր երկիրը հետընթաց է ապրել կոռուպցիայի դեմ պայքարի գործընթացում։ Հետընթացը չնչին է ընդամենը երկու միավոր, սակայն մտահոգիչ։ Որպես կանոն հաշվարկումը նաև այսպես կոչված վիճակագրական սխալի կամ անորոշության տիրույթը։ Եվ դա նշանակում է, որ եթե տիրույթի ներսում է փոփոխություն կատարվել, ասենք, մեկ, կոնկրետ այս դեպքում դա 1-2 միավորն է, դա նշանակում է, որ մենք չենք կարող ասել, պնդել, որ տեղի ունեցել նահանջ կամ առաջընթաց։ Իմիջիայլոց նախորդ մի քանի տարիներին նույնպես Հայաստանի մոտ կար 1-2 միավորի առաջընթաց։ Եթե առաջընթաց չունենք, այդ արդեն մտահոգի չէ, ափսոսը։ Եթե երկրի համաթիվ լինե ոչ թե 35, այլ ասենք 55, օրինակի համա, այդ ասում ինչ բան կլինի, բայց 35-ի պարագայում առաջընթաց չունենալ ափսոսը։ Ես կարծում եմ, որ ճիշտ ասած սպասելի է, քանի որ եթե նայենք այս տարվա ընթացքում, անցյալ տարվա ընթացքում ինչ է տեղի ունեցել ենք նախնական քայլը։ Իսկ նախնական քայլերի մեջ մտնում է հակակոռուպցիոն ռազմավարության հաստատումը, կոռուպցիայի դեմ պայքարի խորհրդի ստեղծումը։ Սրանք էական փոփոխության չեն բերում, վստահեցնում էին մեր զրուցակիցները։ Ինչպես շտկել իրավիճակը, դեղատոմսը քաղաքական կամքի առկայությունն է։ Այսինքն պետք է մոնոպոլիաների հարցում լինել շատ ավելի խիստ և այսպես ասենք դեմոնոպոլիզացնել տնտեսությունը։ Երկրորդը, պետք է նվազագույնի հասցնել, եթե ոչ վերացնել բիզնեսի և քաղաքականության սերտաճումը։ Երրորդ խնդիրը կարևորագույն, այս երեք ես միշտ այս խնդիրներն եմ ասում, իշխանության ճյուղերի միջև իսկապես այդ հավասարակշռությունը, առաջին հերթին նրանց փոխադարձ անկախությունը։ Հայաստանի երիտասարդ իրավաբանների ասոցիացիայի կողմից գործարկվող կոռուպցիայի դեմ պայքարի բազմակողմանի խթանում ծրագրի միջազգային փորձագետ Քարլ Ուլբրիխտը ուսումնասիրել է 2011 թվականից մինչև 2014 թվականը պետական գնումների ոլորտը։ Նա փոխանցեց, որ 63% գնումները 1-անձից կատարվողներն են, մինչդեռ եվրոպական երկրներում դրանք չեն անցնում 10%-ը։ Սա նույնպես կոռուպցիոն ռիսկեր է պարունակում։ Ինչ վերաբերում է գլոբալ լուծումներ, ապա մեր զրուցակիցը ռազմավարության մեջ երկու առաջնային կետեր առանձնացրեց։ Մեկում խոսքը գնում է ապրինի հարսասման քրեականացման մասին, երկրորդում 54-րդում խոսքը գնում է ինստիտուցիոնալ բարեփոխումների մասին։ Այնտեղ նկատի ունենք անկախ մամլի ստեղծումը, հակակոռուպցիոն։ Այդ երկու ոլորտներում, եթե էական փոփոխություն տեսնենք, այդ կնշանակի իսկական քաղաքական կամքը կա։ Քաղաքացիների 62%-ին ընդհանրապես չի հետաքրքրում, թե բանկերին և հեռախոսային օպերատորներին իրենց իսկ կողմից վստահված անձնական տվյալներն ինչպես կարող են օգտագործվել, այնինչ դրա արդյունքը խախտումներն են իրենց բացասական հետևանքներով։ Օրեր առաջ հրապարակվել է անձնական տվյալների պաշտպանության գործակալության տարեկան հաշվետվությունը, որում բարձրաձայնված խնդիրներին անդրադարձել է Աստղիկ Կարապետյանը։ Մանրամասներ ռեպորտաժում։ Հայաստանցիների ավելի քան 47%-ն է լուսանկարները սոցիալական ցանցերում տեղադրելիս այն հրապարակային է դարձնում անխտիր բոլորի համար, իսկ 62%-ին բոլորովին չի հետաքրքրում, թե ինչպես կարող են իրիս կողմից տրամադրված անձնական տվյալներն օգտագործվել։ Այս տվյալները ներկայացված են անձնական տվյալների պաշտպանության գործակալության ամենամեծ առաջին զեկույցում։ Մարդիկ հետաքրքրված չեն, ասենք, չեն էլ պատկերացնում իրենց տվյալների օրինակ հրապարակայնացմամբ կամ
դրանք ապօրինի հավաքողները ինչ կարող են անել կամ ինչպես օգտագործել։ Նույնիսկ եթե ասեք, որ ձեր հեռախոսը գիտեք, գաղտնա լսվում է, նրանք էլի կասեն ոչինչ, որովհետև մարդիկ մտածում են, որ իրենք մի այնպիսի բան չեն անում, որ դա կարող է օգտագործվել իրենց դեմ։ Սակայն այդ տվյալները ցույց են տալիս գոնե իմ պատկերացմամբ նրանց անտարբերությունը։ Անձնական տվյալների պաշտպանության գործակալության պետ Շուշան Դոյդոյանը մեզ հետ զրույցում նշում է, որ անձի պատկերը կարևոր կենսաչափական տվյալ է և անսխալական կերպով նույնականացնում է մարդուն։ Զեկույցում բարձրաձայնվում է տեսահսկման ոլորտը, չկան կանոնակարգումներ և համատարած անձանց իրավունքներն են խախտվում։ Եվ մենք պարզել ենք, որ տեսահսկման ոլորտում առկա է լրիվ ամենաթողություն, բայց այսինքն ով, ոնց, որտեղ, ինչ ուզում, տեսագրումը մեր իրականության մեջ, տեղատունը, քաղաքացին, փողոցը, ամենուրեն մենք ուղղակի տեսահսկման վտանգի տակ ենք։ Շատ լավ է, բայց դա պետք է որոշակի խաղի կանոնների ենթարկվի։ Միակ ոլորտը, որ այս հարցին շուրջ կարգավորում է, դա ճանապարհային ոստիկանության կողմից իրականացվող տեսահսկումն է, ոչ այնքան հաջող, բայց գոնե օրենքի մակարդակով դա կարգավորվում է։ Գործակալության պետը տեսահսկման խախտման ցայտուն օրինակ է բերում այն, երբ առանձնատան անվտանգությունից ելնելով քաղաքացին տեսախցիկներ է տեղադրում և հնարավորություն ունենում հարևանների տուն այցելողներին նույնպես ֆիքսել առանց նրանց իմացության։ Մյուս կարևոր խնդիրներից մեկն էլ վերաբերում է ուղղակի մարքեթինգին, երբ անդադար գովազդային զանգեր ու կարճ հաղորդագրություններ են ստացվում։ Այն, որ մենք այդ գովազդային կլինի SMS-ներ կամ մեր էլեկտրոնային փոստերին ստանում ենք այդ գովազդ պարունակող տեղեկությունները, շատ մտահոգիչ երևույթ է, ասեմ, այդ հարցը միգուցե չի բարձրացվել, սակայն երբ որ դու լինում ես արտասահմանում և այդ SMS-ները գալիս են ռոմինգ առած հեռախոսին, դա շատ ավելի մեծ ոչ միայն հոգեբանական պահ, որ անդա դու ստանում ես այդ SMS-ները, որոնք քեզ անհրաժեշտ չեն և որոնք հայտնի չի, թե որտեղից են տեղեկացրել, նաև գումարային լուրջ խնդիրներ են առաջացնում։ Շուշան Դոյդոյանը նշում է, որ թե տեսահսկման, թե ուղղակի մարքեթինգի վերաբերյալ պետք է խաղի կանոններ մշակվեն, և այժմ աշխատում են կարգավորումներ մշակելու և դրանք առաջարկելու ուղղությամբ։ Նշենք, որ նախորդ տարվա հոկտեմբերից մինչ օրս գործունեությամբ զբաղվող նորաստեղ գործակալությունը արդեն իսկ անձնական տվյալների պաշտպանության իրավունքի խախտման վերաբերյալ երկու վարույթ է հարուցվել և շուտով կընդունվեն առաջին որոշումները, որոնք պարտադիր են կատարման համար։ Մեր օրենքի առավելություններից մեկը, ամենակարևոր յուրահատկություններից մեկը, ընդ որում դա մի շարք երկրներում, Եվրամիության, նույնիսկ այդպես չէ, այսինքն մենք մի շարք մի քանի քայլ նաև առաջ ենք այդ առումով, որ որոշումները ոչ թե խորհրդատվական բնույթ ունեն, այլև պարտադիր են կատարման։ Եթե որևէ կառույց պետական թե մասնավոր համաձայն չէ որոշման հետ, ապա նա պետք է գնա և բողոքարկի դատարանի դատական կարգով։ Հավելենք, որ գործակալությունը վարույթ կարող է հարուցել ինչպես դիմումների հիման վրա, այնպես էլ սեփական նախաձեռնությամբ։ Ահա այն, ինչ առանձնացել է իրավական շաբաթը ձեզ համար, իրացրեք, իրազեք, լինելու ձեր իրավունքը, կհանդիպենք մյուս շաբաթ։